Ինչու է գաղտնի կապը յուրահատուկ։ Հոգեբանության մեջ գաղտնի կամ արգելված կապի հատուկ լինելը կախված է մի շարք կետերից։ Առաջին, գաղտնի համատեղման էֆեկտը։ Սա այն է, երբ երկու մարդ կիսում են նույն գաղտնիքը և սա իրականում առաջացնում է մտերմության և վստահության խորացում։ Երկրորդ, արգելված պտղի էֆեկտը, արգելվածի նկատմամբ ցանկությունը մեծանում է։ Երրորդ, գաղտնիության ինտենսիվացում։ Գաղտնի հարաբերությունները ավելի կրքոտ են և ինտենսիվ, քանի որ նրանք տեղի են ունենում փակ միջավայրում և բարձր ադրենալինի պայմաններում։ Չորրորդ, բացառիկության պատրանք, երբ մարդը կարծում է, որ իր կապը բացառիկ է և աննախադեպ։ Եղեք երջանիկ և առողջ։